Ես սկսեմ, շատ խորհրդատվան դե բարով եք եկել, ողջունում ենք մեր խորհրդի անունից, շտաբ վրան ենք ասում, իրականում յուրահատուկ հարթակ է դարձել և քննարկումների, հանրային քննարկումների և նաև համախմբման, ու շատ ուրախ ենք, ես էլ անձամբ շատ ուրախ եմ, որ դուք այստեղ եք և միասին մենք հնարավորություն ունենք այս խորհրդի ներկայացուցիչներով ձեզ հետ միասին քննարկել մեր առջև կանգնած հարցերը և հատկապես որպես իրավապաշտպան, որպես մարդու իրավունքների նախկին պաշտպան, ֆորմալ, իսկ էությամբ իրավապաշտպան, դուք շատ լավ գիտեք մեր խնդիրները և արմատից գիտեք, իսկ հիմա արցախցիները բախվում են բազմաթիվ նոր իրավունքների պաշտպանության խնդիրների, որոնք լուծում պետք է ստանան իհարկե առաջնահերթորեն պետական մարմինների կողմից, բայց քանի դեռ հանրային լայն համախմբում և օրակարգ չկա դրա շուրջ, պետական մարմինները բավարար ճնշում չեն զգում և այս տեսանկյունից կարևոր է նաև ձեր փորձառությունը, ձեր գիտելիքը, ձեր ձայնը, հանրային վստահությունը ձեր հանդեպ, որպեսզի մենք և քննարկենք և ձեր խորհուրդներն էլ հաշվի առնենք և միասին պլանավորենք համատեղ գործողություններ, թե ինչ կարող ենք անել այս կամ այն իրավունքների պաշտպանության համար արցախցիների, առավել ևս, որ բոլորս ընկալում ենք, որ սա զուտ արցախցիների պայքարը չէ, սա ամբողջ հայ ժողովրդի պայքարն է, Արցախի ժողովրդի խնդիրը հայ ժողովրդի խնդիրն է և մեր խախտված իրավունքների վերականգնումը, պաշտպանությունը կրկին ամբողջ հայ ժողովրդի և Հայաստանի Հանրապետության հարցն է, որի մասով մենք պատրաստ ենք մեր բաժին ծանրությունը տանել։ Շնորհակալություն, կրկին բարով եք եկել և խնդրեմ, եթե խոսք ունեք։ Իհարկե, շնորհակալություն պարոն Բեգլարյան, ձեզ սիրելի ընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար այստեղ։ Իհարկե, առիթը այնպես չի, որ լավ ունի և լավորից չէ, որ դուք դուրս եք եկել այս պայքարին, առհասարակ այս վիճակում եք հայտնվել և ես ուզում եմ ասել, որ արցախցիների իրավունքների պաշտպանության հարցը ինձ համար ունի սկզբունքային նշանակություն, սկզբունքային կարևորություն և ես արցախցիների իրավունքների հարցը դիտարկում եմ երկու հիմնարար տեսանկյունից, մեկը Հայաստանում արցախցիների իրավունքների պաշտպանված վիճակն է, որը հիմնված է անպայման արդարության սկզբունքի վրա և այստեղ նաև նրանց իրավունքների պաշտպանված լինելը և երկրորդն իհարկե, որը առավել մեծ նշանակություն ունի, գլոբալ նշանակություն ունի, դա արցախցիների վերադարձի հարցն է հայրենիք, պատմական հայրենիք, որտեղ արցախցիները, Արցախի հայերը բնիկ ժողովուրդ են եղել Արցախում, հետևաբար այստեղ կան նաև հիմնարար բնական իրավունքների հարց։ Հիմա ինչ վերաբերում է այս Հայաստանում արցախցիների կարգավիճակին, իհարկե այն ինչ այսօր տեղի է ունենում և նախ ես մանրամասն հետևում եմ բնականաբար տեղի ունեցող իրադարձություններին և նաև կարևոր եմ համարում այն քննարկումները, որ մենք ձեզ հետ միասին նաև ընթացքում տանում ենք և պետք է ասեմ, որ այս կառավարության այս որոշումներն իհարկե սկզբունքային առումով անընդունելի են, որ դրանք էությամբ այլ սկզբունքներ ունեն իրականում խոսքը չպետք է վերաբերի արցախցիներին ընդամենը ներողություն այդ բառի համար, որպես ինչ-որ ողորմություն գումարներ տալուն, այն էլ վերաձևակերպել, որ կառավարությունն իրականացնում է թիրախավորումների վերաձևակերպում և թիրախավորումներն է փոխում, բայց արդյունքում մենք ունենում ենք տասնյակ հազարավոր մարդիկ, որոնք հայտնվում են շատ անելանելի վիճակում կարելի ասել և դրանով պայմանավորված այստեղ խոսքը ոչ միայն վերաբերվում է տեսական ինչ-որ հասկացությունների, այստեղ կոնկրետ մարդկային կյանքեր են, ճակատագրեր են, երեխաների իրավունքներ են, չգիտեմ, ընտանիքներում և այլն, այնպես որ կարծում այս հարցը կարևոր է և ես իհարկե եկել եմ նաև իմ աջակցությունը հայտնելու ձեզ, պարոն Բեգլարյան և սիրելի արցախցիներ,
ու իհարկե հասկանալու համար թե լրացուցիչ ինչ ջանքեր է պետք գործադրել, ինչ միջոցներ պետք է ձեռնարկել, որպեսզի այս հարցերը նաև լուծում ստանան։ Եվ նաև ուզում եմ ասել, որ սրանից եղած նախորդ կառավարության իրականացած միջոցառումներն էլ իմ կարծիքով դրանք քաղաքական նպատակահարմարություն կամ քաղաքական նշանակություն ունեին, որովհետև դրանք առավելապես իմ կարծիքով կառավարությունն արեց շատ արագ, որպեսզի ներքին դժգոհություններ ինչ-որ քաղաքական շահեր լուծելու համար։ Դրա համար էր նաև, որ այնտեղ սոցիալական արդարության խնդիրներ մենք այդտեղ էլ ունեինք, բնակարանների հետ կապված ծրագիրն ենք բոլորս հիշում եւ այլն։ Եվ իմ կարծիքով սա էլ նաև քաղաքական նպատակահարմարության սկզբունքներն են հիմքում կամ այսպես հաշվարկներն են հիմքում եւ ոչ թե մարդկանց կարգավիճակը, սոցիալական արդարությունը, նրանց իրավունքները եւ այլն։ Այնպես որ սիրով պատրաստ եմ քննարկելու միասին նաև հասկանալու թե լրացուցիչ մենք ինչ կարող ենք անել, այլ ավելի այսպես արդյունքին հասնելու համար, որպեսզի կարողանանք իրական քայլեր տեսնել, թեև ես կարող եմ ասել, որ իմ կարծիքով այս կառավարության քաղաքականությունն իր էությամբ այդպեսին չէ, բայց ամեն դեպքում սա այսօր հենց այս եվրոպեական հարցեր են դրված, հրատապ են հարցերը եւ այդ հրատապ լուծումներն են նաեւ ես համոզված եմ, այդպես է տեսնում եմ, նաեւ ստիպել ձեզ, այսպես ասած, որպեսզի այս պայքարը դուք նախաձեռնեք։ Շատ շնորհակալություն, պարոն Ստեփանյան։ Կարճ ուղղակի պարոն Թաթոյան, շատ շնորհակալություն։ Նայեք, իրոք հրատապ խնդիրները ժողովրդին հանել են փողոց, այսպես ասեմ, եւ ստիպված ենք եղել հանրային պայքարի դուրս գալ, քանի որ մեր ձայնը որևէ ձևով չէր լսվում ու հաշվի չէր առնվում, եւ որևէ ներառական գործընթաց չի եղել արցախցիներին վերաբերող որոշումների կայացման առումով։ Իհարկե իրավունքները երկու մասի կարելի է բաժանել՝ ներքին Հայաստանի Հանրապետությունում եւ արտաքին պայմանական ասած, որը կրկին կախված է առաջնահերթորեն Հայաստանի Հանրապետության պետական ինստիտուտներից եւ ներքին առումով մեր գլխավոր նպատակը Արցախի ժողովրդի համար Հայաստանի Հանրապետությունում, Մայր Հայաստանում կայուն արժանապատիվ կեցության պայմաններ ապահովելն է, քանի որ մեզ համար կարևոր է, որ Արցախի ժողովուրդը մնա Հայաստանի Հանրապետությունում եւ վերադարձի իրավունքի հետագա իրացման հնարավորությունները բաց պահելու եւ իրացնելու համար եւ նաեւ մեր մայր հայրենիքին լրացուցիչ օգտակար լինելու համար, քանի որ արցախցիները Հայաստանում չպետք է լինեն ու չպետք է ընկալվեն որպես բեռ, սոցիալական բեռ, այլ պետք է ընկալվեն եւ պետության կողմից մոտենան որպես հնարավորություն, որպես ներուժ, որ մենք այստեղ ենք նաեւ ամրանալու մեր հայրենիքում եւ ամրացնելու մեր հայրենիքը, մինչեւ կարողանանք ավելի ուժեղ զարգացած Հայաստան ունենալ եւ մեկ օր վերադառնալ մեր փոքր հայրենիք, այսինքն անմիջապես մեր պատմական հայրենիք Արցախ։ Եթե կարելի է ես մի փոքր լրացում անեմ, իհարկե այն ինչ որ դուք ասեցիք, դրանք շատ կարևոր սկզբունքներ են։ Իհարկե արցախցիները մեր հայրենակիցներն են, մեր անբաժան մասն են, որովհետև արցախցիները միշտ եղել են եւ կմնան մեր հայ ժողովրդի անբաժան մասը, մի մասնիկը, այսինքն չկա տարբերություն։ Եվ ըստ այդմ էլ պետք է վերաբերմունքը լինի։ Իսկ եթե դրան ավելացնում ենք ձեր ասածը ինձ բերեց կամ հիշեցրեց այն, որ այսօր այս ձեր պայքարը տեղի է ունենում սոցիալական ցանցերում, համացանցում, ինտերնետում, տարբեր հրապարակային աղբյուրներով արցախցիների նկատմամբ անթույլատրելի բարձր, շատ բարձր աստիճանի ատելության պայմաններում եւ քարոզվում է, ուղղակի նպատակային քարոզվում է ատելություն ու թշնամանք։ Սա հայ ժողովրդին, միասնական ժողովրդի պառակտելու քաղաքականություն է, այսինքն պառակտումը այսպես գործողության մեջ, ընթացքի մեջ, in action, ինչպես անգլերեն ասում են, ռեալ այդ վիճակն է։ Մինչդեռ մենք պետք է ունենանք մեր գերխնդիրն է, այսօր մեր արտաքին մարտահրավերները մեր պետության անվտանգության այնպիսին են, որ մեզ անհրաժեշտ է համերաշխություն
համահայկական համերաշխություն, հայ ժողովրդի համերաշխություն, գիտեք, մենք մոնիտորինգ էինք անում եւ պետք է ասեմ, որ ակնհայտ է մոնիտորինգի արդյունքները ցույց են տալիս, դիտարկումների ուսումնասիրությունները, այս նույնը Սփյուռքում է ցավոք սրտի, էլի պարակտումներ են տարածում եւ այլն, եւ սա որտեղից է գալիս, իհարկե պետական կամ քաղաքական իշխանությունների քաղաքական քայլերի, հաշվարկների արդյունքն է, որ իմ կարծիքով բացարձակ չի բխում Հայաստանի պետական շահերից, Հայաստանի անվտանգության մարտահրավերներից, հայ ժողովրդի համախմբման եւ համերաշխությունը ապահովելու գերակայություններից։ Եւ այո, ճիշտ եք ասում, որ այստեղ պետք է արժանապատիվ վերաբերմունք եւ սրանք շատ ներողություն ոչ միայն այդ իմ ասած համահայկական համազգային մեր արժեքներն են, մեր գաղափարներն են, սրանք նաեւ միջազգային պահանջներ են, եթե այդպես վերցնենք, իրավական պահանջներով եթե վերցնենք, շատ միանշանակ պահանջներ կան, որ պետությունները պարտավոր են ապահովել բնականon ինտեգրումը այն իրավիճակներում, ինչպես որ արցախցիներն են, ցավոք սրտի, ցավոք եմ ասում նրա համար, որ այս ամենը տեղի ունեցած լրջագույն պատմական անարդարության, ադրբեջանական էթնիկ զտումների, ցեղասպան քաղաքականության արդյունքն է եւ մանավանդ այս վիճակը առավել է պահանջում այնպիսի քայլեր, որոնք հենց այդ հանրային համերաշխությունը կապահովեն, այլ ոչ թե առավել կխորացնեն պարակտումը, այնպես որ մենք այդ դիտանկյունից էլ նայում ենք եւ նաեւ շնորհակալություն, որ դուք ընդգծեցիք, ես կարծում եմ դրանք պետք է մեր երկրի գերակայություններ լինեն եւ այո համաժողովրդական դառնան։ Շատ շնորհակալություն։ Մենք մնացածը արդեն